Ալիևը ահաբեկի չէ, դաժան և գողացող դիկտատոր, խնդրագիր, որը պահանջում է պատժամիջոցներ կիրառել Ալիևի ունեցվածքի դեմ։ Yerevan Times.com-ը գրում է. Ալիևը ահաբեկի չէ, դաժան և գողացող դիկտատոր։ Այս մասին կայքում հայտնվել է պահանջելով պատժամիջոցներ կիրառել Ալիևի և նրա ընտանիքին արկերկրում գտնվող ունեցվածքի նկատմամբ։ Ստորագրահ հավաքի նախաձեռնողը ադրբեջանցի ակտիվիստ և բլոգեր, դիկտատոր հեռուստատեսային նախագծի հեղինակ Մանավ Ջալիլզադեն է։ Նա պնդում է, որ Ադրբեջանը միայն նավթից օրական 130 միլիոն դոլար է վաստակում։ Սակայն հասարակ մարկանց այդ միջոցները չեն հասնում։ Մարդիկ աղքատ են։ Բացի այդ, բռնապետ Ալիևն իր պատերազմական խաղերում սպանում է 18-ամյա տղաների։ Պահանջում են պատժամիջոցներ կիրառել օտարերկրյա բանկային հաշիվներում նրա ընտանիքի ունեցվածքի և դրամական միջոցների նկատմամբ։ Դրանք բոլորը պետք է վերադարձվեն Ադրբեջանի աղքատ և սոված ժողովրդին։ Ես խնդրում եմ բոլորին աջակցել ինձ այս հարցում։ Ալիևը ահաբեկի չէ, դաժան և գողացող բռնապետ, պնդում է Ջալիլզադեն։ Պատերազմն անխուսափելի է, ամեն րոպե այն կարող է սկսվել, հրապարակ.am-ը գրում է։ Ես կարծում եմ, որ մենք նախ պիտի հստակորեն արձանագրենք մեր տեսլականը, թե արդյոք մենք որպես ազգ ցանկանում ենք շարունակել գոյություն ունենալ համենքի կարգավիճակով, ինչպիսին գոյություն ենք ունեցել դարեր շարունակ մեր պատմության մեջ, թե ցանկանում ենք գոյություն ունենալ պետության կարգավիճակով, ինչպիսին կրկին եղել ենք դարեր շարունակ։ Երբ դու քո քաղաքականությունը պատվիրակում ես ուրիշի պետությանը, ուրիշի ուժին, ուրիշի զինվաճուժերին, դա արդեն բխում է համայնքային մտածողությունից։ Այս մասին քիչ առաջ հայկական օրակ կարգսրընթաց զարգացումների շեմին թեմայով հրավիրված քննարկման ժամանակ իր ելույթում ասաց Երևանի պետական համալսարանի իրավագիտության ամբիոնի վարիչ Վարդան Ոսկանյանը։ Քննարկումը նախաձեռնել է այլընտրանքային նախագծեր խումբը։ Խնդրի արմատները միանշանակ ոչ թե Ռուսաստանում են, Իրանում են կամ ԱՄՆ-ում, այլ հենց մեր մեջ են։ Խոսում են խաղաղությունից։ Պետք է արձանագրել, թե արդյոք այս Ադրբեջանի պայմաններում խաղաղություն հնարավոր է, թե ոչ։ Անձամբ ես կարծում եմ, որ ոչ, հնարավոր չէ։ Մենք պիտի պատրաստվենք պատերազմի, այլ ոչ թե խաղաղության։ Մենք պիտի պատրաստվենք պատերազմի, որովհետև այն ամեն րոպե կարող է թակել մեր դուռը։ Մենք հենց հիմա պիտի մեզ համար արձանագրենք, որ պատերազմը անխուսափելի է ու լինելու է։ Իսկ եթե ինչ-որ բան անխուսափելի է, պետք է պատրաստվել դրան, ոչ թե խոսել խաղաղությունից։ Մենք ամբողջությամբ պիտի նախփոխենք մեր օրակարգը, որը պիտի լինի ոչ թե խաղաղության, այլ պատերազմի պատրաստության օրակարգ, հավելեց նա։ Թող ոչ ոք չփորձի դաժխտել։ Այդ գիշեր ադրբեջանցիները պետք է հասնեին Նախիջևան և կտրեին Զանգեզուրը։ Աղազարյան, Armblog Info.com գրում է. Մեր երկրում պատերազմը չի կարող սկսվել, քանի որ մենք պատերազմի մեջ ենք։ Այս մասին ռադիո Ավրորայի ուղի եթերում ասաց քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Խովիկ Աղազարյանը։ Լրագրողների դիտարկմամբ, որ այս ամենի հետ մեկտեղ մենք գնում ենք խաղաղության մեր երկրի հետ պատերազմող Ադրբեջանի հետ, Աղազարյանն ասաց. Երկրներ են եղել, որ 100 տարի իրար հետ կռվել են, հետո գնացել են խաղաղության։ Երկրներ են եղել, որ միլիոններով իրար կոտորել են, հետո գնացել են խաղաղության։ Բայց ի՞նչ եք առաջարկում։ Դուք ուզում եք, որ մենք մեր հարևանների հետ հավերժ պատերազմի մեջ մնանք։ Խաղաղության գնալ և խաղաղության պայմանագիրը մենք չպետք է դարձնենք իրա ֆիքս։ Դա չի նշանակում, որ մենք չպետք է ուժեղացնենք մեր պաշտպանողականությունը։ Աղազարյանի խոսքով Հայաստանը գնում է պաշտպանողականության ուժեղացման, որպեսզի հայկական կողմի խոսքը կշիռ ունենա։ Պատգամավորն անդրադարձավ նաև բանակի բյուջեին, ասելով, որ մեր բանակի բյուջեն բավականին մեծացվել է։ Այսօր միջին սպայական կազմը շատ լավ բարեհոգեբանական վիճակում է գտնվում։ Ես ունեմ երիտասարդ ընկերներ և շփվում եմ իրենց հետ։ Նրանք շատ լավ բարեհոգեբանական վիճակում են, քանի որ զգում են, որ պետությունն իրենց կողքին է։ Դրա արդյունքով էր, որ դիմակայեցինք Ադրբեջանի կողմից վերջին ոտնձգությանը։ Սա պարզունակ իրավիճակ չէր, իրականում Ադրբեջանի նպատակը Նախիջևան հասնելն էր և թող ոչ ոք չփորձի դաժխտել։ Այդ գիշեր ադրբեջանցիները պետք է հասնեին Նախիջևան և կտրեին Զանգեզուրը, մեր եթերում ասաց Աղազարյանը։ Հայաստան ներթափանցած ադրբեջանցի զինծառայողներն անարգել վերադարձել են Ադրբեջան, ժողովուրդ։ Ժողովուրդ օրաթերթը գրել է. Արդեն երկու օր է հայ հասարակությունը ցնցված է Ադրբեջանի կողմից հրապարակված տեսանյութից, թե ինչպես են գնդակահարում հայ ռազմագերիների։ Ժողովուրդ օրաթերթն այս առնչությամբ կրկին հիշեց ջերմուկներ թափանցած այն խմբի մասին, որի վերաբերյալ հայտարություններ էին արել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանը և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Գլխավոր շտաբի պետը դիվանագիտական ներկայացուցիչների հետ ջերմ ու կատարած այցի ժամանակ սեպտեմբերի 16-ին նշել էր. Այդ մխրճումները Ադրբեջանի զինված ուժերի կողմից իրականացվել են խմբերով, ջոկատներով, դրանց որոշակի խմբեր, ջոկատներ նաև գտնվում են մեր ստորաբաժանումների անմիջական հսկողության տակ, նաև շրջափակումների մեջ։ Սպասում ենք պաշարները վերջանան և ինքնուրույն հետ գնան։ Ժողովուրդ օրաթերթը դիմեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարություն պարզելու համար այդ խումբը գնաց, թե ոչ, սակայն մեզ պատասխան այդպես էլ չտվեցին։ Փորձեցինք անգամ գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանից պատասխան ստանալ, սակայն դա էլ չհաջողվեց։ Ժողովուրդ օրաթերթի Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության մոտ կանգնած խիստ հավաստի աղբյուրները փոխանցում են, որ Հայաստան ներթափանցած ադրբեջանական զինված խումբն այսօր
զինվորներին անփորձանք հետ է գնացել Ադրբեջան։ Ստացվում է, մեր զինվորներին Ադրբեջանը շարունակում է գերեվարել, գնդակահարել հենց մեր սուվերեն տարածքում, սակայն հայկական կողմը թողնում է, որ մեծ մոտ շրջափակման մեջ գտնվող ադրբեջանցի զինծառայողները անարգել վերադառնան Ադրբեջան։ Ի վերջո, կարող ենք նրանց եւս գերեվարել Ջերմուկի մատույցներում փոխանակել մեր գերիների հետ, սակայն Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ոչ միայն չի ոչնչացրել մեր տարած ներթափանցած հակառակորդին, ինչպես պահանջում է Հայաստանի Հանրապետության զինվորական կանոնադրությունը, այլ թողել է անարգել հետ վերադառնան իրենց երկիր։ Ինչ է սա, եթե ոչ պետական հանցագործություն։ Այսօր 80 միլիոնանոց Թուրքիան հայտարարում է, որ Հայաստանը սպառնալիք է իր համար։ Սա հայտարարելով նա ապացուցեց, որ Գրիգոր Ֆնդիկյան United Armenia կետրոն գրում է։ Գրիգոր Ֆնդիկյանը գրում է. Այսօր 80 միլիոնանոց Թուրքիան հայտարարում է, որ Հայաստանը սպառնալիք է իր համար, դե ամբողջ կյանքում վախը սրտում ապրող Ալիևի մասին էլ չասեմ։ Պատերազմի իր ճակերտավոր հաղթանակից հետո ակնհայտորեն ցույց է տալիս իր վախը, թե որքան է սարսափում հայերից, այս երկուսը իրենց հոգու խորքում համոզված են, որ իրոք հայը ահու սարսափ է իրենց համար, ու ավելի քան համոզված են, որ իրենց ճակերտավոր հաղթանակը շատ կարճ կյանք ունի։ Այսօր Թուրքիան իլուր աշխարհի հայտարարելով, որ Հայաստանը սպառնալիք է իր համար, ընդունեց իր բարոյական պարտությունը Հայաստանի հանդեպ։ Ինչ սпасել այսօր Բաքվի պահանջները եւ Երևանի որոշումը Armblog Infocentrum գրում է։ Հայկական ժամանակօրաթերթը, որը ինչպես հայտնի է պատկանում է Հայաստանի վարչապետի ընտանիքին, նախորդին հրապարակել էր խմբագրական տեղեկատվություն, որն այն մասին էր, թե այս պահին ինչ է պահանջում Բաքուն Երևանից բանակցային սեղանի առաջ։ Ըստ այդ հրապարակման Բաքվի պահանջները հետեւյալն են. Արցախի բանակի լուծարում, հրաժարում Արցախի որևէ կարգավիճակից եւ ճանաչում Ադրբեջանի մաս, սահմանազատում եւ սահմանագծում 19-20 թվականների քարտեզներով, միջանցքի տրամադրում, անհետկորած ադրբեջանցիների ճակատագրի պարզաբանում, հնարավոր է հետագայում Հայաստանի պատերազմական հանցագործությունների մեջ մեղադրելու միտումով։ Թերթն այս 5 պահանջը հանրայնացրել էր իգիտություն Հայաստանի եւ Արցախի նախկին նախագահների, որոնք ամենայն հայոց կաթողիկոսի գլխավորությամբ սկսել են երկիրը ծանր վիճակից դուրս բերելու շուրջ քննարկումներ, թեև այդ գործում առայժմ եղել է մեկ հանդիպում։ Ի դեպ, այդ հանդիպումից հետո է, որ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, խոսելով այդ ձևաչափի մասին, նշել էր, որ լուծումների եւ ելքերի վերաբերյալ իրենց կարողությունը որոշակիորեն սահմանափակում է այն, որ միայն Նիկոլ Փաշինյանը եւ նրա շատ մերձ 1-2 անձ գիտեն բանակցային գործընթացի իրական բովանդակությունը։ Եվ ահա նախկին նախագահների քննարկման ձևաչափի երկրորդ հանդիպումից առաջ, որի կազմակերպական աշխատանքի մասին օրերս հայտնել էր Մայրաթորը, վարչապետի ընտանիքին պատկանող թերթը հրապարակում է բանակցային բովանդակություն, իգիտություն նախկին նախագահների։ Եվ դարձյալ առաջինն արձագանքում է առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, որի արձագանքը բավականին բազմիմաստ էր։ Բանն այն էր, որ իր խոսնակի միջոցով տարածած արձագանքում նախագահ Տեր-Պետրոսյանը գնահատում է իշխանության այդ քայլը, միաժամանակ արձանագրելով, որ իշխանությունների եւ ընդդիմությունների միջև վեհապարհ հայրապետի նախաձեռնած հարթակի անհրաժեշտությունը կարելի է սպառված համարել։ Ինչը սակայն ամենևին չինս է մասնում վեհապարհի համառ ջանքերը, որոնք սույն արձագանքի առիթը հանդիսացող հրապարակման փաստով արդեն իսկ տվեցին իրենց արդյունքը։ Ի դեպ, Հայաստանի Հանրապետության առաջին նախագահը հարկ է համարում նաև ընդգծել, որ վեհապարհի նախաձեռնության շնորհիվ տեղի ունեցավ նշանակալից իրադարձություն։ 1998 թվականից ի վեր Հայաստանում կայացավ առաջին լուրջ քաղաքական բանավեճը։ Դա նշանակում է, որ նախկին նախագահների հանդիպման ձևաչափի աշխատանքը հայտարարվում է դադարեցված, եւ երկրորդ հանդիպումը, որի կազմակերպման աշխատանքի մասին օրերս ազդարարել էր Մայրաթորը, այլևս տեղի չի ունենա։ Իհարկե, առաջին նախագահը չի արտահայտում այդպիսի ուղիղմիկ, բայց երբ նա ասում է, որ ֆորմատը այլևս սպառված է, ապա ենթադրվում է, որ առնվազն նա կարող է եւ հրաժարվել է երկրորդ հանդիպումից։ Թե առաջին նախագահը համարում է, որ այդ ձևաչափը պետք է դնի նոր խնդիր եւ այդ կերպին այսպես ասած վերաիմաստավորվի, բոլոր դեպքերում հարցը բաց է եւ գուցե այսօր օրվա ընթացքում կլինեն նոր պարզաբանումներ, որոնք թույլ կտան առավել ստույգ պատկերացնել հետագա զարգացման ուղեգիծը։ Միաժամանակ մյուս հարցն այն է, թե ինչ բանավեճի մասին է խոսում առաջին նախագահը։ Առերևույթ կարծես թե տեղի ունեցավ մի բանավեճ իր եւ երկրորդ նախագահ Քոչարյանի միջեւ։ Անուղակի իհարկե եւ հերակա ինքը հարցազրույցի իսկ Ռոբերտ Քոչարյանն ասուլիսի ձևաչափի մասնակցությամբ։ Բայց դրա իմաստն այն էր, որ Նիկոլ Փաշինյանը հրապարակի խաղաղության պայմանագրի ադրբեջանական պահանջները եւ վերջ։ Դա էր 98 թվականից ի վեր առաջին լուրջ քաղաքական բանավեճի արդյունքը։ Եթե այո, ապա դա ինչ արդյունք է, եթե ոչ, ապա ո՞րն է լինելու շարունակությունը։ Այստեղ է, որ գուցե ձևավորվում է նախկին նախագահների ֆորմատի վերաիմաստավորման խնդիր, որովհետև ըստ հրապարակված 5 կետերի տրամաբանության Հայաստանի առաջ հենց մեծ հարցն է, որին պետք է տրվի պատասխան, որի պատասխանի վերաբերյալ պետք է կայացվի որոշում՝ ընդունել թե մերժել, կամ ինչն ընդունել, ինչը ինչպես փոխել, ինչով փոխել, ինչ փաստարկներ բերել եւ այլն։ Այսինքն գոնե առերևույթ նկատելի է, որ բուն հարցերը նոր են միայն առաջ գալիս։ Հետևաբար տրամաբանությունը հուշում է, որ նախկին նախագահներն էլ նոր միայն պետք է քննարկեն, բանավիճեն, ներկայացնեն իրենց մտոչումները եւ դիրքորոշումները, թե հրապարակվածը հենց որոշում է, պարզապես այլ ֆորմատով։
New York-ում տեղի ունեցել չլսված, չտեսնված մի բան։ Բայդենը դա արել է, քանի որ քաղաքագետի կարևոր դիտարկումները Armblog Info.com գրում է։ Քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանը, անդրադառնալով Հայաստանի Հանրապետության ԱԳՆ Արարատ Միրզոյանի եւ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի կարճան դիպմանը նշել է։ ԱՄՆ նախագահը հազվադեպ է հանդիպում եւ թեկուզ 5 րոպե զրույցում օտարերկրյա այն պետությունների ղեկավարների հետ, որոնք սերտ մոտ կարևոր դաշնակիցներ չեն Միացյալ Նահանգներին։ Լավագույն պարագայում ոչ թշնամի բարեկամական երկրների ղեկավարների, նախագահների, միապետների կամ վարչապետների հետ հպանցիկ կամ տևական հանդիպումներ են ունենում պետքարտուղարները։ Պետքարտուղարը ամերիկյան արտգործնախարարն է, թեև ունի առավել լայն գործառույթներ եւ համարվում է երկրի գործադիր գործնականում երկրորդ պաշտոնյան փոխնախագահից էլ առաջ։ Արարատ Միրզոյանի հետ Նյու Յորքում այսօր հանդիպել է նախագահ Բայդենը։ ԱՄՆ նախագահը հանդիպել է ոչ թե օտարերկրյա պաշտոնակցի, այլ Հայաստանում երրորդական պաշտոնյայի հետ, որը ոչ մի գործադիր կամ քաղաքական իրական լծակ չունի հայաստանյան ներկա համակարգում։ Եվ նախագահ Բայդենը դա չի արել, որովհետև համակրում է Արարատին կամ Երևանի դավաճանական ռեժիմին։ Բայդենը դա արել է, որովհետև ծայրահեղ անհրաժեշտ է համարել մեսի չղել Ադրբեջանին եւ իհարկե հայ հանրությանը, որ ԱՄՆ-ն անվերապահորեն սատարում է Հայաստանին։ Այստեղ այս հարցում պաշտոնյաների եւ երկրների ֆորմատն ալևս կարեւոր չէ։ Կարեւոր է հանգամանքը եւ սա բացառիկ դեպք է։ Այսպիսով Նյու Յորքում տեղի ունեցել հիմնականում չլսված, չտեսնված մի բան։ ԱՄՆ նախագահը կարճ առանձնացույց է ունեցել Հայաստանը ներկայացնող հայաստանյան ռեժիմի առաջնորդի նվիրյալի հետ, դրանով ցույց տալով ոչ թե բացառիկ բարեհաճության ռեժիմի, այլ նրան ներկայացրած երկրի, Հայաստանի հանդեպ եւ այդ երկրի կարեւորությունը ԱՄՆ-ի համար եւ Վաշինգտոնի հանձնառությունը պաշտպանելու Հայաստանը այս դժնդակ ժամանակներում։ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումներից մեկը փորձել է անցնել հայկական մարտական դիրքերից մեկի թիկունք, Yerevan Times.com-ը գրում է։ Սեպտեմբերի 23-ին ժամը 19:30-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումներից մեկը դիմել է սադրանքի, փորձելով անցնել հայ-ադրբեջանական սահմանագոտու արևելյան ուղությամբ տեղակայված հայկական մարտական դիրքերից մեկի թիկունք։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների հմուտ գործողությունների շնորհիվ հակառակորդը հետ է շպրտվել ելման դիրքեր։ Գիշերվա ընթացքում այլ միջադեպեր չեն արձանագրվել։ Սեպտեմբերի 24-ին ժամը 10:00-ի դրությամբ իրավիճակը հարաբերականորեն կայուն է։